Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է հոկտեմբերի 6-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին, վեդեական աստղաբանությամբ։ Ժամերը լինում են մեկնաբանության բաժնում նաև էկրանի վրա։ Հարգելի խոյեր, բավականին շրջապատված կլինեք ուշադրությամբ։ Նաև ունեք եզակի հնարավորություն ցուցադրելու ձեր գիտելիքներն ու հմտությունները։ Լավ ժամանակ է տոնակատարությունների, շնորհանդեսների և ներկայացումների համար։ Ձեզ սպասվում է ճակատագրի հաճելի նվերներ։ Օրվա ընթացքում կարող եք չնչին դժվարությունների հանդիպել, բայց մի անհանգստացեք, դրանք շուտով կանցնեն։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա կանաչ երանգն է և ժամը 13:30-ից մինչև 14:30 րոպեն։ Տղամարդկանց համար ճակատագիրը ձեզ կպաշտպանի այսօրվա սխալներից և անհաջողություններից։ Ուշադիր եղեք մարդկանց հանդեպ և մի հավատացեք այն ամենին, ինչ որ ասում են։ Ձեր շրջապատում կան նախանձող մարդիկ և նրանք հեշտությամբ կարող են ձեզ խաբել։ Կանանց համար հիանալի օր է հաջողության հասնելու համար։ Ոմանք կարող են իրենց աշխատանքի վայրում առաջ խաղացում ունենան։ Հավատացեք հրաշքներին և դրանք կիրականանան։ Ովքեր բիզնես ունեն, մի փոքր էմոցիոնալ կարող եք լինել։ Մի փոքր հանգստացեք։ Սիրային հարցերում ոմանք ափսոսում են, որ չեն վերամիավորվել իրենց նախկին զուգընկերոջ հետ։ Փորձեք բաց թողնել անցյալը և թույլ մի տվեք, որ նա գա ապագա։ Այդ ձեր հուզական վիճակը կարող է ազդել ձեր առողջության վրա։ Ովքեր որ միայնակ են կամ զգացմունքներ ունեք ինչ-որ մեկի հանդեպ, ապա այսօր այդ զգացմունքների մասին ասեք։ Նաև շատ խոսեք ձեր զգացմունքների մասին, որովհետև ձեր հարաբերությունները դրանից կարող են ավելի ամրանալ։ Ֆինանսական և աշխատանքային առումով դուք բավականին հնարավորություն ունեք ընդլայնել ձեր սեփական արտադրությունը։ Կարող եք տարբեր մասնաճյուղեր բացել այլ քաղաքներում կամ նույնիսկ երկրներում։ Փորձեք այդ դրամական հարցերը, որոնք որ պետք է փոխանցեք, նաև գործարքների հարցերը մի քիչ շուտ անել, որովհետև դա թույլ կտա ամենակարճ ժամկետում հասնել ձեր բիզնեսի հաջողություններին։ Ովքեր որ աշխատում են, ձեզ մոտ նոր հնարավորություններ կարող են բացվել։ Ոմանք կարող են նոր պատվերներ ունենալ, նոր ավելի շատ աշխատանք։ Առողջության հետ կապված այդպես խնդիրներ չկան, միայն ուշադիր եղեք, որպեսզի չմրսեք։ Հարգելի ցուլեր, այսօր փորձեք աշխատել թիմով։ Օրվա առաջին կեսը կարող եք անցկացնել ինչ-որ պետական կազմակերպություններում, նաև հաշվետվություններ պատրաստելու համար։ Աշխատանքային հարցերում կկարողանաք երկար սպասված լուծում գտնել։ Եվ օրվա ընթացքում արեք այնպիսի մի բան, որ ձեզ կստիպի երջանիկ զգալ։ Կարող եք այսօր կրել դարչնագույն երանգը և ժամը 17:00-ից մինչև 19:45 րոպեն հարմար ժամանակը չէ նոր որևիցե մի բան սկսելու համար։ Տղամարդկանց համար, եթե ինչ-որ մի բան այնպես չէր ընթանում ձեզ մոտ, ապա հնարավորություններ կունենաք լուծելու դրանք։ Փորձեք մարդկանց հետ շփվելուց մի փոքր փոխել ձեր ռազմավարությունը, հաղորդակցման ձևը։ Կանանց համար դուք մտնում եք ակտիվ գործունեության շրջան։ Պատրաստ եք արդեն ինչ-որ քայլեր ձեռնարկել և հասնել ձեր երազանքներին։ Միայն մի ծուլացեք։ Լսեք ինքները ձեզ և սկսեք գործել։ Սիրային հարաբերություններում հիմա այդքան էլ լավագույն ժամանակը չէ սիրային հարաբերություններ ունենալու համար։ Եթե որևիցե կոնֆլիկտային վիճակ կլինի ձեր ներկայիս զուգընկերոջ հետ, ապա ուղղակի փոխզիջումների գնացեք և ամեն ինչ կարդվի։ Երբ այս շրջանը ավարտվի, ձեր հարաբերությունները կվերականգնվեն։ Եվ ովքեր որ նոր են շփվում և զգում եք, որ այդ ձեր զգացմունքները օր-օրի ավելանում են, խորանում են, ապա միգուցե նա ձեզ համար իդեալական մարդ է, բայց մի թողեք։ Եվ եթե ձեր հարաբերություններում ինչ-որ պատնեշ էիք կառուցել, ապա քանդեք դա, որպեսզի ձեր հարաբերությունները արագ զարգանան։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեր ղեկավարությունը ձեզ շատ շուտով գործուղման կուղարկի։ Ոմանք կարող են շահավետ առաջարկ ստանալ, նաև աշխատանքային փոփոխության հավանականություն կա։ Հավատացեք ինքներդ ձեզ և կարող եք հասնել այն ամենին, ինչին ցանկանում եք։ Եթե ցանկանում եք ձեր թանկարժեք քարը գտնել, ապա խորհրդակցեք որևիցե մասնագետի հետ, որպեսզի իմանաք, որն է ձեր լավագույն քարը։ Առողջության հետ բացարձակ խնդիր չկա։ Հարգելի եկվորյակներ, պետք չէ կտրուկ որոշումներ կայացնել և ակտիվ գործողությունների դիմել, և լավ կլինի, որ զբաղվեք ձեր ինքնազարգացմամբ։ Վերլուծեք ձեր կյանքը և փորձեք ինքներդ ձեզ նայել դրսից։ Ուշադրություն դարձեք ձեր հոգեբանական վիճակին, աշխատեք դժգոհությունների և բարդությունների միջով և հարգանք ցուցաբերեք ուրիշների նկատմամբ։ Իսկ երեկոն անցկացրեք ընտանիքի հետ։ Նաև կարող եք ընկերների հետ ինչ-որ արձակուրդ գնալ։
Ոման կարող են ընկնել հիշողությունների գիրկը։ Ժամը 14:00-ից մինչև 15:00 ձեզ համար հաջողակ ժամ է և հաջողագույնը դա դեղինն է։ Տղամարդկանց համար ֆինանսական հարցերում այսօր փորձեք ռիսկի չդիմել։ Ճիշտ է, դուք բավականին ճարտ արեք ֆինանսական առումով, բիզնեսի հետ կապված առումով, բայց այսօր այդ օրը չէ։ Եվ ուշադիր եղեք, որպեսզի ընտանիքում կոնֆլիկտային իրավիճակ չստեղծվի։ Կանանց համար հնարավոր է, որ ոմանք բանախոսեն կամ գրող և կբացահայտեք ձեր ունակությունները։ Կփորձեք դիմել մարդկանց, որպեսզի միասին լուծեք չլուծված հարցերը։ Բավականին հմայիչ կլինեք այսօր։ Իսկ երեկոյան կցանկանաք մենակ մնալ ինքներդ ձեզ հետ։ Սիրային հարցերում, եթե վերջերս ինչ-որ տարաձայնություններ կային ձեր սիրային հարաբերությունների մեջ, ապա դրանք կբարելավեն։ Մի վախեցեք նաև նոր հետաքրքիր մարդկանց հանդիպելուց։ Կստանաք ձեր ճակատագրական սերը։ Ճակատագիրը ձեզ պատրաստել է դրա համար։ Աշխատանքի վայրում ամեն ինչ կայուն է, ամեն ինչ նորմալ է, բավականին լավ կաշխատեք։ Եվ թեթև։ Միայն ժամանակ առ ժամանակ կարող եք ինչ-որ մի հարցերից շեղվել, բայց հետո նորից կսկսեք նորմալ աշխատել։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիր չկա։ Հարգելի խեցգետիններ, այսօր հանգստյան օր է, ավելի շատ հանգստացեք։ Եվ փորձեք ոչ ոքի չհրահրել, ոչ կոնֆլիկտի, ոչ ներքաշել, հա, վեճերի մեջ։ Ձեր որոշումների հետ կապված բավականին ուշադիր եղեք, երկար մտածեք։ Երեկոյան ոմանք կարող են սիրահարվել, այն ինչ-որ նոր մարդ տեսնեք, ծանոթություն նաև և չպլանավորված ժամադրություն։ Փորձեք ամեն ինչ հասցնել այսօր և ամեն ինչ անել։ Այսօր խուսափեք կարմիր գույն կրելուց, մնացած գույները կարող եք կրել և բարենպաստ ժամն է ձեզ համար 18:25-ից մինչև 20:15։ Տղամարդկանց համար այսօր մի քիչ ցույց կտաք ձեր բնավորության վատ կողմերը, վատ գծերը։ Դա կարող է կոնֆլիկտ առաջացնել։ Զերծ մնացեք կոպտությունից, կոպիտ մի խոսեք և տհաճ հայտարարություններից։ Ավելի լավ է եղեք սառնասիրտ։ Եվ կարող եք ռոմանտիկ հարաբերություններ սկսել, ինչ որ մեկ հետ։ Կանանց համար լավ կլինի, որ ուշադրություն դարձնենք ձեր առողջությանը։ Ավելի շատ քայլեք, նաև հանգստացեք։ Լավ ժամանակ է վերականգնելու ձեր հին հարաբերությունները, որոնք այսքան ժամանակ մոռացել էիք։ Մտածեք ձեր կյանքի մասին, դուք ինքներդ, առանձին, միայնակ, և թե ինչպես կառուցել ձեր ապագան։ Եվ մտերիմներից մեկը այսօր ձեր աջակցության կարիքը կունենա։ Սիրային հարաբերություններում եղեք ավելի շատ նաև ընկեր իրենց համար, ձեր զուգընկերոջ համար, որովհետև այդ կարիքը կա ավելի լավ շփվելու, ազատ շփվելու, որ ինչ-որ մի բան կարող են ձեզ հետ կիսվել և խոսել ավելի ազատ։ Ֆինանսական և աշխատանքային առումով ճիշտ կազմակերպեք ձեր ֆինանսական եկամուտները, ձեր ծախսերը նույնպես, և խոշոր գնումներ մի կատարեք։ Ոմանք ձեզ տեսնում են որպես առաջնորդ աշխատանքի վայրում, դրա համար կարող է ինչ-որ մի դիրքեր իրենք են ուզում գրավեն, դրա համար կարող է ձեզ հետ կոնֆլիկտային վիճակ լինել։ Լավ օր է նաև ուսման մեջ, նաև աշխատանքում, նաև եթե գրասենյակում եք աշխատում։ Եղեք լավ հարաբերությունների մեջ ձեր ղեկավարության հետ և շատ շուտով ձեր աշխատավարձի բարձրացում կունենաք, նաև ոմանք կարող են առաջ խաղացում ունենալ։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի առյուծներ, այսօր շատ մոտիվացիա կունենաք, նաև շատ էներգիա, ինչ-որ մի բաներ կցանկանաք անել, ավարտել։ Եվ ցանկացած կոնֆլիկտ, ինչ-որ մի խոսակցություններ, ինչքան արագ սկսվեն, այդքան արագ էլ կավարտվեն։ Եղեք ժպտերես և ընկերասեր ձեր հարևանների հետ։ Ձեզ համար կարևոր ժամը դա 14:15-ից մինչև 15:15 է և գույնը շագանակագույնը։ Տղամարդկանց համար բարենպաստ օր է գործարքների և ներդրումների համար։ Կարող եք նաև ոմանք նոր բիզնես բացել կամ այդ օրը սկիզբն է դեռ, նոր ինչ-որ բաներ եք անում։ Կարող եք վստահ չլինել դեռ, բայց ամեն ինչ հաջող կանցնի։ Ձեր ուժը, ձեր ներուժը մի վատնեք մանր խնդիրների վրա։ Ոմանք նաև ռոմանտիկ հանդիպումներ կունենան։ Կանանց համար կարող է ձեր ընտանեկան հարցերը կարող են ձեզ շեղել աշխատանքից։ Կարող են նաև իրենց խոսքերը մի փոքր ձեզ զայրացնել։ Աշխատեք կոպիտ չլինել։ Նաև կարող եք չեղարկել գործնական հանդիպումները։ Նաև կարող է անկոչ հյուրեր ունենաք։
Սիրային հարաբերություններում, եթե ինչ-որ շատ կան երկրպագուներ, այսօր կարող եք ընտրություն կատարել, թե ում հետ պետք է շարունակեք ձեր հարաբերությունները. Ընտրեք մեկին, ով հարգում է ձեզ և կարող է օգնել ձեզ երջանիկ լինել երկար տարիներ։ Ֆինանսական և աշխատանքային առումով բավականին այսօր շատ աշխատանք կունենաք։ Պետք է հասկանալ, որ բոլոր դժվարությունները հաղթահարելի են, կհաղթահարեք դուք։ Նաև խուսափեք կարևոր փաստաթղթեր, գործարքներ և բանակցություններ ստորագրելուց։ Եթե չեք կարող խուսափել, ապա ուղղակի չափազանց զգուշ եղեք։ Եվ պետք է իմանաք, որ ձեզ նայելով բավական մարդիկ գալիս են ձեր ետևից։ Եթե այնպիսի հնարավորություն ձեզ կընձեռվի, որ դուք ցույց տաք ձեր բոլոր տաղանդները, հմտությունները, ապա մի ամաչեք և ցույց տվեք դրանք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի կույսեր, ձեզ բավականին արձակուրդ է հարկավոր, ձեր կենսունակությունը ոնց որ հավասար է զրոյի, ոչ կաղան մեկ աշխատել, ոչ մի բան։ Եվ մի տրվեք տխրությանը, հաղթահարեք բոլոր ծուլությունները, ինչ որ ունեք։ Փորձեք անել ամեն ինչ։ Եվ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, մրսածություն կարող է առաջանալ ստրեսի պատճառով, ձեր իմունային համակարգը կարող են գնել և շատ արագ վարակվեք։ Ձեզ համար հիանալի ժամը դա 12:30 րոպեից մինչև 14:00 է, իսկ գույնը մագենտա գույնը, կարող եք Google-ում նայել գեղեցիկ գույնը։ Տղամարդկանց համար լուրջ մոտեցեք աշխատանքային և տնային հարցերի լուծմանը, բանակցեք ինչ-որ մարդկանց հետ, օգտակար կապեր հաստատեք և հաճելի շփում գտեք մարդկանց հետ։ Նաև զգուշ եղեք խոստումներից, այն խոստումներից, որոնք որ կարող եք դժվար թե կատարեք։ Կանանց համար, եթե այսօր հասարակական կամ քաղաքային միջոցառումներ կան, մի քիչ զգուշ եղեք, ես խորհուրդ կտայի, որ չգնայեք, բայց եթե պետք է գնաք, ապա զգուշ եղեք, որպեսզի ինչ-որ իրավիճակում չհայտնվեք։ Նաև այսօր փորձեք չծանոթանալ ոմանց հետ, որոշ մարդկանց հետ։ Սիրային հարցերում դուք կարող եք ծանոթանալ ճակատագրական որևիցե մեկի հետ, ում որ երկար էիք փնտրում, ով որ կգա ձեր կյանք ապագայում երկար և երջանիկ հարաբերություններ ստեղծելու համար։ Ովքեր որ ամուսնացած են կամ արդեն իսկ շփվում եք, ապա իդեալական է ձեր հարաբերությունները։ Նաև բարենպաստ օր է բեղնավորման համար։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր բիզնեսի հնարավորություն կունենաք կամ ոնց որ ձեր, եթե ունեք բիզնես, առաջ կգնա, նոր հնարավորություններ կունենաք, ինչ-որ նոր բաներ անելու։ Եվ ամբողջությամբ նվիրվեք ձեր գործին։ Նաև բարենպաստ օր է մեքենա գնելու և ներկայիս ձեր մեքենան վերանորոգելու համար։ Առողջության հետ կապված խնդիրներ բացարձակ չկան։ Հարգելի կշերկներ, շատ բարենպաստ օր է ձեր տարբեր ոլորտների համար, հատկապես սիրային և մասնագիտական ոլորտում։ Բավական եռանդ կունենաք, որպեսզի լուծեք ձեր աշխատանքային բոլոր գործընթացները, ամեն ինչ կընթանա սովորականի պես, ամեն ինչ նորմալ է։ Սիրային հարցերում իդեալական է ամեն ինչ և ուշադրություն դարձրեք ձեր սիրելին։ Ոմանք կարող են շահույթ ստանալ ձեր իրենց բիզնես գործարքներից, ֆինանսական հաջողություն է սպասվում ձեզ, կարող եք նոր պայմանագրեր ստորագրել։ Ձեզ համար ամենաբարենպաստ ժամը դա 15:00-ից մինչև 16:00 են և գույնը մոխրագույնը։ Տղամարդկանց համար ձեր կյանքում ինչ-որ մի բան փոխելու ցանկություն կունենաք, մի զսպեք ձեր ցանկությունները, փոխեք, ինչ-որ ուզում եք։ Դուք շատ շփվող եք, ընկերասեր եք և նոր հնարավորություններ ձեր առջև կբացվեն։ Ոմանք նաև գործնական ինչ-որ նամակագրություններ կգրեն երևի հաճախորդների հետ, նաև գործընկերների հետ հանդիպում, բանակցություններ։ Եթե վաղուց է սպորտով չեք զբաղվում, ապա վերականգնեք դա։ Կանանց համար հիանալի օր է, կարող եք նաև քաղաքից դուրս գնալ։ Ձեր գործերում, բիզնեսում աշխատեք ժամանակին կատարել բոլոր առաջադրանքները և փակել անավարտ գործերը։ Երեկոյան, թե ցանկանում եք, կարող եք միայնակ անցկացնել։ Սիրային հարցերում ավելի շատ զբաղված կլինեք այդ ձեր ռոմանտիկ հարաբերություններով, աշխատանքային հարցերը կմնան հետին պլանում։ Միայն ուշադիր եղեք, որպեսզի ինչ-որ շատ կարևոր գործարքներ բաց չթողնեք։ Շատ չնչին տոկոսն է, որ կարող եք վիճաբանություն ունենալ ձեր զուգընկերոջ հետ։ Եթե նորմալ խոսեք, հասկանաք իրար, ամեն ինչ կանցնի։ Աշխատանքում և ֆինանսներում փորձեք
աշխատանքի ընթացքում չփոխել ձեր տրամադրությունը, դա կարող է ազդել ձեր աշխատանքի վրա։ Ձեր աշխատակիցների հետ, գործընկերների եւ գոլեգաների հետ բավականին լավ կլինի վերաբերմունքը, միմյանց հանդեպ հիանալի կլինի։ Ֆինանսական վիճակը կմնա նույնը։ Առողջության հետ կապված խնդիրներ բացարձակ չկան, միայն եթե բամբասանքներ լինեն, այդպես թեթև տարեք։ Հարգելի կարիչներ, ձեզ մոտ մի փոքր անորոշություն կարող է լինել, դուք պետք է հաղթահարեք դրանց։ Եթե ինչ-որ վախ կառաջանա ձեզ մոտ, կասկածներ կառաջանան, դուք դրանք պետք է հաղթահարեք։ Եվ որքան հնարավոր է եղեք ինքնավստահ, թե չէ արդեն ակտիվ չեք լինի։ Եթե աշխատում եք, ապա ձեր տնօրենը կզգա դա, որ դուք բացարձակ ակտիվ չեք, ալարում եք, աշխատեք։ Եվ կարող է մտածել արդեն ինչ, հա, աշխատողներին փոխելու մասին։ Եթե ուզում եք հաջողություն ունենալ, վախեր անցնել, ամեն ինչ նորմալ լինի, ապա կրեք սպիտակ գույնը կամ հագեք կամ ինչ-որ մի բան պահեք ձեր մոտ սպիտակ գույն, և ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ը։ Տղամարդկանց համար այսօր լսեք ձեր ինտուիցիային, մի լսեք պարտադրված ինչ-որ մարդկանց կարծիքները, որոնք որ ձեզ պետք չեն այսօր։ Դուք հաջողության կհասնեք, եթե չլսեք իրենց կարծիքները։ Եվ ձեր գործընկերներին և ձեր սիրելի մարդկանց մի ստիպեք, որ ձեր կարծիքին ենթադրվեն, հա, ձեր կարծիքին լսեն, իրենք ունեն նաև իրենց գաղափարը։ Եթե ունեք բնակարանի հետ կապված խնդիրներ, ապա երեկոյան ուշադիր եղեք, որպեսզի կոնֆլիկտներ չլինեն։ Կանանց համար հիանալի ժամանակ է, եթե ունեք կուտակված գործեր, ապա դրանք ավարտին հասցրեք նաև տնային գործերով զբաղվելու համար։ Եթե աշխատանքի վայրում ռիսկեր պարունակող ինչ-որ առաջարկներ ունեք, ապա լավ է, որ հրաժարվեք, դրանք ավելի շատ ձեզ կվնասեն։ Սիրային հարցերում, եթե դուք միայնակ եք եւ ուզում եք ինչ-որ, հա, ձեր կյանքի ընկեր գտնել, ապա պետք է գործեք, պետք է դուրս գաք, շփվեք, ծանոթություններ ձեռք բերեք, շատ շփվեք, ընդլայնեք ձեր ծանոթների շրջանակը։ Կարևորը ձեռքերը ծալած մի նստեք, ձեր ճակատագիրը ձեր ձեռքում է։ Ովքեր որ սիրահարված են, ձեր զգացմունքները արտահայտեք, նաև զույգերին է վերաբերվում, նաև ընտանեկան մարդկանց, ովքեր որ ընտանիք ունեն, ձեր զգացմունքները արտահայտեք, ցույց տվեք։ Եվ ովքեր որ հենց նոր եք սիրահարվել և ուզում եք ասել ձեր սիրո մասին, եթե վախենում եք, ապա կարող եք ինչ-որ նամակով թեկուզ թեթև ակնարկ անել։ Ֆինանսական և աշխատանքային առումով էլի ծուլ կլինեք, պետք է ծուլ չլինեք, որպեսզի կարողանաք աշխատել, թեկուզ ձեր բիզնեսի հետ կապված։ Ձեզ մոտ սկսվում է բարենպաստ շրջան, նոր նախագծեր կունենաք, նոր պատվերներ, նոր ակտիվ գործողություններ, կարող են նաև առաջարկել գործուղում, կարճ ճանապարհորդություններ, որպեսզի քննարկեք ինչ-որ աշխատանքային հարցեր, ինչ-որ բանակցություններ վարեք։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիր չկա։ Հարգելի աղեղնավորներ, եթե շատ ժամանակ է երազել եք ինչ-որ տեսախցիկ գնել կամ նոր հեռախոս կամ ինչ-որ մի տան համար լվացքի մեքենա, ամառան լվանալու մեքենա, մի խոսքով կարող եք այսօր գնել դրանք, թեկուզ և ձեզ համար, և նվեր ձեր մայրիկին կամ ձեր երեխայի համար։ Բավականին կարող են բոնուսներ լինել նաև զեղչեր խանութներում։ Եվ շատ լավ օր է հին ընկերների հետ հանդիպելու համար, որոնց որ վաղուց էիք ցանկանում տեսնել։ Ձեզ համար հիանալի ժամը դա 15:00-ից մինչև 18:00 է, և կարող եք կրել մոխրագույն երանգը։ Տղամարդկանց համար մի փոքր կարող են դժվարություններ հանդիպել ձեր ճանապարհին, ավելի սառնասրտորեն վերաբերվեք դրան, թույլ մի տվեք, որ ձեր զգացմունքները ձեզ տիրեն։ Ժամանակ մի վատնեք մեղավորներ փնտրելու համար, ավելի լավ է ստեղծված իրավիճակից դուրս գալ ինչ-որ մարդկանց միջոցով կամ, չգիտեմ, ում հետ որ եղել է այդ խնդիրը, կամ նաև հանգիստ լուծեք այդ խնդիրը, ցանկացած խնդիր, և այդ լարված պահերը հետո կտանեք ընտանիք, դա արդեն լավ չլինի, և խուսափեք ալկոհոլ օգտագործելուց։ Կանանց համար ձեր շրջապատում կան չար մարդիկ, ովքեր որ այդքան էլ ձեր լավը չեն ցանկանում, մի տրվեք զգացմունքներին,
զսպեք ամեն դեպքում ձեր էմոցիաները և ինքնատիրապետում մի կորցրեք։ Ձեր սիրային հարաբերությունները ամեն ինչ նորմալ է, թե ինչ-որ խնդիրներ կային, ինչ-որ բաներ կային, դրանք ամբողջը անցնում է։ Սիրային հարցերում հնարավոր է ծանոթություն, հնարավոր է մի քանի երկրպագու ունեք, կամ նաև եթե տղա եք, կարող եք ծանոթանալ մի քանի մարդ աղջկա հետ։ Եվ դա կարող է լինել սովորական ծանոթություններ, որոնցից ինչ-որ մարդկանց հետ կարող եք հարաբերություններ ստեղծել, ավելի լուրջ ռոմանտիկ հարաբերություններ, ոմանց հետ կարող եք մնալ աշխատանքային հարցերում, ընկերներ որպես, և նաև կարող է ինչ-որ մարդու է ծանոթանաք, ով որ բավականին ազդեցիկ է և հետագայում ձեզ շատ պետք կգա։ Դուք կունենաք այդ հնարավորությունը նոր սիրավեպ սկսելու, որը որ կարող է վերածվել շատ լուրջ հարաբերությունների։ Եվ ում հարաբերությունները, որ լարված են, ուղղակի պետք է ուշադիր լսեք, թե ինչ ասում ձեր զուգընկերը, իր կարիքները, իր ցանկություններին ուշադրություն դարձրեք, լսեք և ականջներով և սրտով։ Ֆինանսական և աշխատանքային առումով այստեղ աշխատանքի մեջ կարծես թե ձեր կոլեկտիվը այդքան էլ լավը չէ, ինչ որ կարող են թյուրիմացություններ ստեղծեն կամ անընդհատ հետապնդեն ձեզ։ Եղեք առաջնորդի դերում, ապացուցեք բոլորին, որ դուք եք գլխավորը։ Համենայն դեպս ամեն ինչը հանդարտի մեջ, հա, կարգավորեք այդ ամբողջ իրավիճակը։ Լավ որ է և ուսանողների համար, և ովքեր որ աշխատում են գրասենյակում։ Եվ վերջերս կարծես թե ովքեր որ գրասենյակում են աշխատում, բավականին ծանր աշխատանքներ եք անում, որոնք որ մարդկանց զարմացնում են։ Աշխատանքի վայրում լրացուցիչ պարտականություններ ստանձնելու համար կարող է ավելորդ հավելյալ վճար ստանաք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի այտեղջուրներ, օրվա ընթացքում ձեզ հաջողություն է սպասվում ցանկացած գործերում։ Բոլոր ձեր ընդունված որոշումները ապագայում շատ լավ արդյունքներ կբերեն։ Օրվա երկրորդ կեսին է մի փոքր խառը, բայց դուք ամեն ինչ կհաղթահարեք, ցանկացած բան։ Այնպես մի արեք, որ ինչ-որ մի բան ազդի ձեր տրամադրության վրա։ Ձեզ համար հաջողակ ժամը դա 17:00-ից մինչև 19:00-ն է, և եթե ուզում եք հաջողություն գրավեք ձեր կյանք, ապա կարող եք գրել բեժ կրեմագույն երանգը։ Տղամարդկանց համար փորձեք այսօր ոչ մի հարցում չշտապել, և շատ բան մի պլանավորեք։ Եվ լավ որ է, որպեսզի գնաք մաքուրոթում, հանգստանաք, հանդիպեք ձեր մտերիմ ընկերների հետ։ Ձեր բիզնեսին և գործերին շատ ժամանակ տրամադրեք և ուշադիր նայեք, հա, ամեն ինչին։ Կանանց համար ուշադրություն դարձեք ձեր ստամոքսին, հա, աղե ստամոքսային տրակտի հետ կապված խնդիրներին։ Կարող է դա լինել ձեր կապված լինել ձեր հուզական վիճակի, ձեր ստրեսով կամ ուտելու հետ կապված խնդիրներ, կամ շատ քիչ եք ուտում, կամ շատ եք ուտում, կամ ոչ ճիշտ ժամանակին եք ուտում։ Նաև կարող եք այսօր գնումներ չկատարել, եղեք միայնակ, թող հանգստացեք ձեզ համար։ Եթե ինչ-որ սոցիալական իրադարձություններ կլինեն, կարող եք խուսափել ուղղակի դրանից, եթե իհարկե չեք ուզում գնալ։ Սիրային հարցերում ամեն ինչ նորմալ է, ձեր սիրելին ձեր կողքն է, ձեզ շատ հարցերում կաջակցի, եթե անգամ չեմ տրամադրության անգամ կունենաք ինքելի ձեր կողքն է, ամեն ինչ նորմալ է։ Եթե ձեր զուգընկերը ագրեսիվ է, հա, վերջերս կարող եք խոսել այդ հարցերի շուրջ և ամեն ինչ հարթել։ Ֆինանսական և աշխատանքային առումով լավ ժամանակ չէ ֆինանսական առաջարկների համար, հնարավոր են ֆինանսական կորուստներ լինեն, բայց դրանք շատ շուտով նորից ոնց որ հետ կգան, կփոխհատուցվեն։ Եվ շատ մի անհանգստացեք ձեր ծախսերի վրա, ձեր բիզնեսի հետ կապված հարցերում, եղեք դրական, ամեն ինչում դրական ուղղակի մտածեք։ Եթե ինչ-որ մի բիզնես եք մտածել, որը որ հեռանկարներ ունի, որը որ շատ երկար կլինի ձեզ համար, երկար կաշխատեք, ապա այսօր կարող եք ներդրումներ անել։ Ովքեր աշխատում են գրասենյակում կամ ուսանող եք, սովորում եք նաև, չոչեմ, տանն եք սովորում, ապա կարող է այսօր մի փոքր ուշադրություն ձեր շեղվի, ուղղակի դրան ուշադրություն դարձրեք։ Առողջության հետ կապված նորմալ է ամեն ինչ, ուղղակի այդ չգիտեմ ինչ ցավեր են, որ դեռ ինչ-որ աննշան կան, պետք է դրա դեմ պայքարեք։ Եվ իհարկե, ինչպես որ ասեցի, ստամոքսի հետ կապված խնդիրներից ուշադիր եղեք։ Հարգելի ջրհոսներ, այսօր հոգ տարեք ձեր մասին, անձամբ ձեր։ Մտածեք, թե իրականում ընդհանրապես դուք ինչ եք ուզում։ Մի մոռացեք ձեր երազանքների մասին։
Նաև ժամանակ հատկացրեք կենցաղային հարցերը լուծելու համար։ Եվ աշխատանքի հետ կապված չլուծված հարցերը եւ տնային գործերը, ամեն ինչը շատ հեշտությամբ կավարտվեք։ Եվ ցանկացած բան, որ պետք է խոսեք, անպայմանատ փաստերին ուշադրություն դարձրեք։ Փաստերով խոսացեք։ Եվ ուշադիր եղեք ձեր գոհեգաների հետ կապված, որտեղ կարող են ցանկանալ ձեզ, ինչպես որ ասում են, քաշել ներքև, հա, ցած գցել։ Մենտեղ կարծես թե ուզում են ձեր հեղինակության վրա, հա, ինչ որ մի բիծ թողնել։ Կարող եք այսօր կրել կանաչ գույնը, ձեզ հաջողություն կբերի, նաև ժամը 14:00-ից մինչև 16:00 ձեր հաջողակ ժամն է։ Տղամարդկանց համար շատ լավ շրջան է, որպեսզի փակեք ձեր ավարտին, ասենք, ձեր բոլոր 5 գործերը եւ արդեն կարող եք սկսել այսօր նոր գործեր, նոր նախագծեր։ Եվ արդեն ճիշտ ժամանակն է ձեր կյանքում լուրջ փոփոխությունների համար։ Կանանց համար ձեր աշխատանքային միջավայրը կարող է լարված լինել։ Պետք է լուծեք այդ ընթացիկ հարցերը։ Մի սկսեք նոր նախագծեր։ Պետք է մտածեք նաև եկամտի լրացուցիչ աղբյուրներ գտնելու համար։ Իսկ այդ հարցում կարող են ձեզ օգնել ձեր հին ընկերները։ Սիրային հարցերում բարենպաստ օր է նոր հարաբերություններ նաև սկսելու համար։ Մի քիչ ուրախadir նայեք նրան, ու որ ճանաչում եք, մի քիչ ուրիշ հայացքով նայեք, կտեսնեք, որ սիրարվածություն կա։ Նա միշտ մոտ է ձեզ, բայց դուք իրան չեք նկատում։ Ուրախadir նայեք եւ հասկանաք, թե ով է նա։ Ոմանք մի քիչ որ ձեր գործընկերը ավելի շատ տրամադրի իրեն աշխատանքի մեջ, մի քիչ դա ձեզ կարող է հարթայնացնել, բայց ամեն ինչ նորմալ է։ Դուք էլ զբաղվեք ձեր գործերով։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով գույքագրեք ձեր փաստաթղթերը եւ զբաղվեք կիսատ գործերով։ Ինչ որ հաշվարկներ պետք է անեք, դրա վրա կենտրոնացեք։ Նաեւ եթե ուզում եք գնալ ճամփորդության, թեկուզ երկար ճամփորդության, ապա գնացեք։ Ձեր առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ չկա, առողջությունը գերազանց է։ Հարգելի ձկներ, ձեզ համար օրը հեշտ եւ շատ արագ կանցնի։ Պլանավորեք ձեր օրը, որպեսզի կարողանաք կատարել ձեր բոլոր առաջադրանքները։ Նաեւ կարող է ինչ-որ մարդկանց հետ ծանոթանաք։ Այսօր կարող եք կրել ձեզ վրա մանուշակագույն երանգը եւ ժամը դա 17:15-ից մինչեւ 18:15-ն է։ Տղամարդկանց համար հիանալի օր է, եղեք ավելի շատ կրեատիվ։ Գումար աշխատելու նոր միջոց կարող եք գտնել։ Եվ ուշադրություն դարձրեք ամեն մանրամասներին։ Կանանց համար աշխատանքային միջավայրում ակտիվ լինելու այդքան էլ հարմար պահը չէ։ Մասնագիտական հարաբերություններում գործունեության մեջ խուսափեք կոպիտ լինելուց նաև վեճերից, եթե հնարավոր է, հա, եթե պետք է նաև այնտեղ մարդկանցից ներողություն խնդրեք։ Սիրային հարցերում այդքան է բարենպաստ չէ, կարող է ինչ-որ հանկարծակի փոփոխություններ լինեն ձեր սիրելիի հետ կապված ինչ-որ դժվարություններ։ Կարող է ինչ-որ երրորդ մարդ է խանգարում ձեր հարաբերություններին, այն ինչ-որ նախանձող մարդ։ Փորձեք իրենց թույլ չտալ, որ մտնեն ձեր կյանք։ Ովքեր որ ընտանիք են, այստեղ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ հանգիստ է։ Ուղղակի ձեր սիրելիին մի քիչ քաղցր խոսքեր ասեք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ֆինանսական դրական փոփոխություններ կլինեն։ Տղամարդկանց համար օրը բավականին հագեցած կլինի եւ շատ կաշխատեք։ Եվ ֆինանսական վիճակը ձեր կբարելավի։ Իսկ կանայք պետք է ավելի զգուշ լինեն գործընկերների հետ հարաբերություններից։ Ոմանք պետք է այսօր շատ աշխատեն եւ ավելի արագ։ Ձեր աշխատանքային ոլորտը կարծես թե փոխվում է, նաեւ կարիերան։ Դե համար պետք է արագանեք ամեն ինչ եւ այդպես շարունակեք։ Որպեսզի ոնց որ հին չլինեք, հա, հնացած մարդ։ Իսկ առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։